Արցախի հանրապետության ազգային ժողովում պատգամավորական նախաձեռնությամբ շրջանառության մեջ է դրվել մարդու վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որը խորհրդարանի կողմից միաձայն ընդունվել է։ Օրենսդրորեն արգելվում է սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները։ Ժողովրդագրությունը ցիկլիկ դինամիկ գործընթաց է, այսինքն գալիս է մի պահ, երբ բնական աճով պայմանավորված ծնելիության բարձր շեմին հաջորդում է ծնելիության ցածր մակարդակը եւ այսպես շարունակ։ Ուստի պետության հիմնական գործառույթը այդ ցիկլերի մեղմումն է, որպեսզի դրանք չունենան ծայրահեղ դրսևորումներ։ Սակայն մարդու արհեստական միջամտության արդյունքում խաթարվում է ոչ միայն բնական շրջապտույտը, բնականon հավասարակշռությունը, այլև տեղի է ունենում իքական եւ արական սեռերի միջև հարաբերակցության խախտում։ Այս խախտումը միգուցե կարճաժամկետ կտրվածքով չհանգեցնի դեմոգրաֆիական լուրջ տեղաշարժերի, սակայն երկարաժամկետ հատվածում մեզ սպասվում է կանանց տեսակարար կշռի նվազում։ Հասկանալու համար օրենքի հրատապությունը նախ փորձենք պարզել խնդրի վիճակագրական պատկերը։ 2016 թվականին մեր հանրապետությունում ծնվել է 2471 երեխա, որոնց 52.2% կազմել են տղաները։ Երբ ծնունդները դիտարկում ենք դինամիկայում, ապա նկատում ենք, որ վերջին 6 տարիների ընթացքում ծնունդների մեջ գերակշռել են նույնպես տղաները, կազմելով 52%։ Ըստ ծննդի հերթականության, ընտանիքներում ծնվածների առաջինից 4-րդ երեխաների տեսակարար կշիռներում նույնպես գերազանցում են տղաները։ Այսպես, ընտանիքներում ծնված առաջի երեխաների կառուցվածքում տղաները կազմել են 52%, երկրորդ եւ երրորդ հերթական ծնված երեխաների կառուցվածքում կազմել են 53%, չորրորդ հերթական ծնված չորրորդ երեխաների կառուցվածքում դրանք կազմել են 55%։ Պետք է նշեմ, որ ընտանիքներում 5 եւ հերթական ծնված երեխաների կառուցվածքում գերակշռել են աղջիկները, կազմելով 52%։ Հղիության արհեստական ընդհատման առումով աշխարհում պետությունները բաժանվում են 5 խմբի։ Առաջինը դա այն երկրներն են, որտեղ լրիվությամբ արգելված է։ Երկրորդ խմբին պատկանում են այն երկրները, որտեղ ընդհատումն իրականացվում է բացառիկ դեպքերում։ Երրորդ խմբի մեջ մտնում են նրանք, որտեղ թույլատրվում է բժշկական ցուցումներով եւ բացառիկ դեպքերում։ Չորրորդ խմբին են պատկանում այն երկրները, որտեղ թույլատրված է բժշկական եւ սոցիալ-տնտեսական ցուցումներով, եւ 5-րդը, երբ թույլատրվում է կնոջ կամավորության սկզբունքով մինչեւ 12 շաբաթականը։ 12-ից 22 շաբաթականը բժշկասոցիալական ցուցումներով, 22-ից հետո միայն բժշկական ցուցումներով։ Մեր երկիրը առայժմ պատկանում է 5-րդ խմբին։ Մենք առաջարկել ենք 12 շաբաթական հղիությունից մինչև 22 շաբաթական հղիության այդ ժամանակահատվածում արգելել սեռով պայմանավորված ընդհատումները, այսպես կոչվող սելեկտիվ աբորտները։ Ինչ է դա նշանակում։ Ցավոք սրտի մեր հարևան երկրներում վերլուծությունները թույլ են տալիս եզրակացնել, որ ավելի շատ աբորտներ իրականացնում են ելնելով այն հանգամանքից, որ պտուղը իգական սեռի է, որը այնուհետև ապագայում այդ երկրի համար առաջացնում է մայրերի խնդիր, քանակի խնդիր։ Իհարկե, ես մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ մեր հանրապետությունում այդպիսի վտանգավորություն չկա, այդ վտանգավոր շեմը մեր մոտ չկա, սակայն այս օրենքի հրատապությունը ընդունման պայմանավորված է նրանում, որ մենք պետք է ոչ թե սպասենք հասնենք այդ վտանգավոր շեմին, այլ պետք է ավելի արագ քայլենք ու կանխարգելենք նման վտանգը մեր հանրապետությունում։ Յուրաքանչյուր կին իրավունք ունի մինչև 12 շաբաթական հղիությունը կամավորության սկզբունքով գրավոր դիմումի համաձայն դիմել բուժհաստատություն եւ ընդհատել հղիությունը։ Սակայն բժիշկը իր հերթին պարտավոր է անվճար խորհրդատվություն տրամադրել այդ կնոջը 3 օր օրենքով սահմանված տրամադրել մտածելու համար այդ կնոջը մինչև ընդհատումը, որի վերաբերյալ գրառում պետք է կատարի բժշկական փաստաթղթերում, որը վավերացնում է այդ կնոջ ստորագրությամբ։ Այնուհետև, եթե կինը չի մտկափոխվել եւ գալիս է ընդհատմանը, բժիշկը նորից անվճար խորհրդատվությամբ պետք է տեղեկություն տրամադրի հնարավոր վտանգի մասին հղիության ընդհատումից հետո։ Ինչ մեթոդով է իրականացվելու եւ ինչ վտանգ է առողջության համար, նորից գրառում է կատարում բժշկական փաստաթղթերում, նորից վավերացնում է կնոջ ստորագրությամբ։ Այնուհետև ընդհատումից հետո նորից տրամադրվում է անվճար խորհրդատվություն, ոնց ճիշտ պլանավորել ընտանիքը եւ ոնց խուսափել անցանկալի հղիությունից, որը նույնպես գրառում է կատարում բժշկական փաստաթղթերում եւ վավերացնում է կնոջ ստորագրությամբ։ Յուրաքանչյուր փուլում խախտման համար պատասխանատվություն է կրվում օրենքով, ենթարկվում է վարչական տուժի։
Խնդրոհարցը սակայն երկու սայր ունի՝ մի կողմից կնոջ իրավունքներ, մյուս կողմից նոր կյանք։ Ու ելնելով նշվածից հանրությունը միանշանակ չընդունեց օրենքի ընդունման փաստը։ Ընդդիմախոսները գտնում են, որ դա կնոջ իրավունքների խախտում է, սակայն հստակ չէ, որտեղ է ավարտվում մոր եւ որտեղից սկսվում պտղի իրավունքները։ Արգելումը կամ սահմանափակումը ստեղծում է պետությունում բարոյական կլիմա։ Այսինքն դա շատ մեծ նշանակություն ունի ապագա սերունդների մենտալիտետի ձևավորման համար։ Այսինքն եթե մենք հիմա սահմանափակենք, արդեն սերունդները մեծանալու են արդեն այդ մենտալիտետ ունենալով։ Ասում են, որ մենք խախտում ենք կնոջ իրավունքը, ասում են մոր իրավունքը։ Իսկ ո՞րն է այդ սահմանը մոր եւ պտղի իրավունքների։ Որտեղ է վերջանում մոր իրավունքը եւ որտեղ է սկսվում պտղի իրավունքը։ Դա վիճարկելի հարց է։ Պետությունը երևի թե պաշտպանելով մոր կյանքը պետք է նաեւ պաշտպանի պտղի իրավունքը։ Երևի թե ոչ մի կին չի համաձայնվի, ասենք, ընդհատման արհեստական հղիության, եթե իմանա, որ դրա հետևանքով ինքն էլ է վնաս կրելու։ Սելեկտիվ աբորտների իրականացման հիմքում թերևս ընկած է տղա երեխա ունենալու ազգային մտածելակերպում արմատացած անհագուրդ ցանկությունը, որը պայմանավորված է տոհմը շարունակելու անհրաժեշտությամբ, ժառանգ ունենալու ցանկությամբ եւ այլն։ Տղամարդկանց տնտեսական եւ սոցիալական ակտիվությունն ավելի բարձր է գնահատվում, ինչի հետևանքով առաջանում է խտրական վերաբերմունք աղջիկ նորածինների նկատմամբ։ Ֆինանսական միջոցների սղության եւ սոցիալական ծանր պայմանների արկայության պարագայում մեկ կամ երկու աղջիկ երեխա ունենալուց հետո ընտանիքը այլևս չի ցանկանում ունենալ երրորդ աղջկան, փոխարենը նախապատվությունը տալով տղա երեխային։ Տղա երեխա ունենալը հայ հասարակության մտածելակերպում ընկալվում է որպես պատվի, ինքնասիրության եւ հպարտության հարց, այսինքն արկա է սոցիալ-հոգեբանական դիսոնանս։ Արդյունքում ամուսնու ընտանիքի կողմից կնոջ նկատմամբ իրականացվում է բարոյահոգեբանական ճնշում, ինչի հետևանքով կինը դիմում է սելեկտիվ աբորտի։ Պետք է կարողանալ կոտրել հասարակության մեջ արկա երեխայի սեռով պայմանավորված կարծրատիպերը, նպաստել հանրության մտածողության եւ գիտակցության որակական մակարդակի զարգացմանը։ Этот закон имеет двоякое значение. Այդ օրենքը երկակի նշանակություն ունի։ Ինձ թվում է մի կողմից դա կնոջ իրավունքն է եւ որևէ մեկը չպետք է որոշի նրա փոխարեն ինչպես վարվել նման իրավիճակում։ Կինն ինքը պետք է որոշում կայացնի։ Մյուս կողմից էլ հաշվի առնելով պտղի գոյությունը, որը նույնպես կյանքի իրավունք ունի, անգամ կինը, թեկուզ մարդասիրության տեսանկյունից, պետք է ծննդաբեր երեխային։ Եթե երեխան առողջ է եւ ոչինչ չի կարող խոչընդոտել նրա լույս աշխարհ գալուն, նա պետք է ծնվի։ Ես ինքս 3 աղջիկների մայր եմ եւ шնորհակալ եմ Աստծուն առողջ երեխաներ պարգևելու համար։ Մեր օրերում արդեն կարևոր չէ երեխան տղա է թե աղջիկ, միայն թե երեխան եւ մայրը առողջ լինեն։ Лишь бы ребенок был здоровый, и мама тоже. Անընդհատ խոսվում է պտղի նկատմամբ մոր իրավունքների ու պատասխանատվության մասին, սակայն անհասկանալի է մնում հոր պատասխանատվության չափը երեխայի ներարգանդային շրջանում։ Դորտողներից մեկը շատ ժամանակ լինում է նաև ամուսինը, բայց պատասխանատվությունը կրում է միայն կինը։ Ես համամիտ եմ, որ ամուսինը կամ հորդորողը նույնպես օրենքով պետք է պատասխանատվություն կրի։ Օրենքի ընդունումը որևէ առնչություն չունի ծնելիության խթանման հետ, որն իրականացվում է Արցախի Հանրապետության կառավարության կողմից տարբեր ծրագրերի միջոցով, այն ավելի շատ բարոյական խնդիր է լուծում։ Շնորհիվ իրականացվող աշխատանքների արհեստական ընդհատումների թիվը նվազել է, սակայն դա չի նշանակում, որ օրենքի ընդունման անհրաժեշտություն չկա։ Հիմնախնդրի հաղթահարման կարևոր քայլերից է ոչ միայն օրենսդրա իրավական դաշտի կարգավորումն ու հստակեցումը, այլև աղջիկ երեխայի կնոջ դերի ու նշանակության բարձրացումը թե ընտանիքում, թե հասարակության ազգային մտածելակերպում։ Կրթական տեղեկատվական խորհրդատվության տրամադրումը, բարոյահոգեբանական աջակցությունը կնպաստեն կնոջ կողմից սեփական անձի արժևորմանը եւ գնահատմանը։ Ծրագիրը իրեն կարդարացնի միայն կարճաժամկետ հատվածում, քանզի երկարաժամկետ կտրվածքով անհրաժեշտ է իրականացնել ընտանիքի սոցիալական եւ ֆինանսական կայունության ամրապնդման համար անհրաժեշտ քայլեր, տեղեկատվական կրթական միջոցառումներ, սակայն այս միջոցառումներն էլ կարող են լինել չարդարացված, քանի որ ունեն խնդիր պայմանավորված գյուղական եւ քաղաքային համայնքներում կանանց տեղեկացվածության աստիճանով, աբորտի դիմելու դրդապատճառներով, կարծրատիպերով եւ բարոյահոգեբանական ներազդման լծակներով։ Ուստի անհրաժեշտ է նաեւ տարբեր բնակավայրերի կտրվածքով ուսումնասիրությունների եւ հետազոտությունների անցկացում եւ ըստ դրա համապատասխան քայլերի ձեռնարկում։